Ողջույն, հուսով եմ լավ եք։ Ձեզ հետ կրկին ես եմ, Գագիկ Թամամյանը։ Այսօր սկսում ենք նոր վիդեոդասերի շարք նվիրված Webmaster մասնագիտությանը։ Հասկանալու եք, թե ով է Webmaster-ը, ինչ հմտությունների պետք է տիրապետի Webmaster-ը եւ ինչպես կարող է նա օգտագործել այդ հմտությունները թվային ոլորտի մեջ։ Եվ այսպես, քանի որ web մասնագետը աշխատելու է web կայքերի հետ, այդ իսկ պատճառով մենք սկսենք ուսումնասիրել web կայքերի կառուցվածքները, մասնավորապես սկսենք դոմեյնի կառուցվածքից եւ կհասկանանք, թե ինչ type-երի է բաժանվում դոմեյնը։ Դոմեյնը բաղկացած է հետեւյալ տեսակներից. Առաջին TLD top level domain, երկրորդ CC-TLD country code top level domain, երրորդ GTLD generic top level domain, չորրորդ second level domain, 5-ը premium domain-ներ եւ 6-ը subdomain։ Դոմեյնները հիմնականում ձեռք են բերվում web կայքերի, ինչպես նաեւ web մեյլերի օգտագործման համար։ Դոմեյնը պետք է լինի կարճ, հասարակ, հեշտ արտասանվող եւ իր մեջ պետք է ներառի 1 կամ 2 բառ։ Դոմեյնի անվան ընտրության հարցում պետք է ընտրեք այնպիսի անուն, որպեսզի այդ նույն անունով այլ պրոդուկտներ չլինեն։ Այժմ եկեք պրակտիկ օրինակի վրա ուսումնասիրենք դոմեյնի տեսակները։ Սկսենք top level domain-ից։ Top level domain-ը համարվում օրինակ bbc.com-ը, խոսքը .com-ի մասին է։ Հաջորդը օրինակ CC top level domain-ը, այսինքն country code top level domain-ը։ Ձեզ կոնկրետ օրինակ ցույց տամ։ Օրինակ personanews.am-ը, հա։ Սա արդեն country code top level domain է։ Նու խոսքը Հայաստանի մասին է, դրա համար է .am ընտրված այստեղ։ Կա նաև օրինակ ասենք կանադայինը .ca կամ ասենք Միացյալ Նահանգներինը .us է կամ օրինակ Ֆրանսիայինը .fr, հա։ Ամեն երկիր ունի իր country code-ը։ Հաջորդը մեզ մոտ գալիս է արդեն generic top level domain-ը, որը ներառում է իր մեջ .org-ը, .net-ը, .info-ն, նման օրինակ wordpress.org-ը, հա։ Սա արդեն generic top level domain-ի օրինակ է։ Մյուսը արդեն second level domain-ն է, սա արդեն domain-ի name-ն է։ Օրինակ ասենք տվյալ պարագայում WordPress-ը domain-ի name-ն է, հա, կամ ասենք personanews.am-ի domain name-ը դա persona news-ն է։ Կամ օրինակ ասենք BBC-ն է, հա, դա BBC-ն է հենց name-ը, այսպես ասած domain name-ը։ Այժմ խոսենք premium domain-ի մասին։ Մենք գտնվում ենք name.com կայքում, որը համաշխարհային մասշտաբով ռեգիստրալ է, որտեղից մարդիկ դոմեյններ են գնում։ Ես կոնկրետ օրինակի վրա ցույց տամ ձեզ premium domain-ը, հա, տեսեք։ persona.com-ը ինքը premium domain է եւ տվյալ պարագայում արժի $1834.25։ Ուրեմն ոնց է ձևավորվում սա, հիմնականում բրոկերները առնում են օրինակ ռեգիստրալից դոմեյնները եւ վերավաճառում են, հա, այս պարագայում արդեն ինքը դառնում է premium domain։ Հնարավոր է նաեւ հենց ռեգիստրալը ինքը գինը բարձրացնի դոմեյնի եւ որպես premium domain վաճառի, ավելի թանկ արժեքով։ Եվ եկեք խոսենք նաև subdomain-ի մասին ու կոնկրետ օրինակ ցույց տամ subdomain-ի կառուցվածքի։ Օրինակ սա sport.news.am, այսինքն երբ սպորտը գալիս է առաջնային պլան, հա, այսպես ասած, դա արդեն subdomain-ի տեսակ է, subdomain-ի կառուցվածք է։ Այսօրվա մեր ուսումնասիրած դոմեյնի տեսակները հաջորդիվ եկող դասերում մենք կհասկանանք, թե որ պարագայում է ավելի նպատակահարմար օգտագործել։ Այսօրվա համար այսքանը, կարծում եմ հետաքրքիր էր, եւ որպեսզի բաց չթողնեք մեր հետագա դասընթացները, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին։ Շնորհակալություն, լավ մնացեք։